Բարի լույս շատ սիրելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրն է ATV ուղիղ եթերում, ես եւ շատ սիրելի Ադրինեն ողջունում ենք ձեզ եւ առաջարկում ենք միանալ մեր աղջկական եթերին։ Բարի առավոտ Սնատ ջան, բարի, լիքը արևն է ձեզ, սիրելի, իմ շատ սիրելի հեռուստադիտող, ողջունում ենք ձեզ, ասում ենք միացեք մեզ, որպեսզի ունենաք մի 2 ժամ բարձր տրամադրություն, այո, ինչպես Սոնան նշեց, այսօր աղջիկներով ենք լինելու եւ խոստանում ենք լավ եթեր ձեզ համար։ Այո, այսօր մարտի 17-ն է, օրը երկուշաբթի, աշխատանքային շաբաթը սկսում ենք միասին եւ բոլորին մաղթում եմ շատ պրոդուկտիվ շաբաթ։ Ու թերթելով պատմության էջերը նշեմ, որ 1922 թվականի մարտի 17-ին ծնվել է ակադեմիկոս Սերգեյ Համբարձումյանը, 38 թվականին Երևանում ավարտել է միջնակարգ դպրոցը, 42 թվականին Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը, 46 թվականին նա հաջողությամբ պաշտպանել է թեկնածուական թեզ, իսկ 52 թվականից տեխնիկական գիտությունների դոկտոր 53 թվականին նրան շնորհվել է պրոֆեսորի կոչում։ Նրա գիտական ղեկավարությամբ ավելի քան 50 երիտասարդ գիտնականներ պաշտպանել են դոկտորական ու թեկնածուական թեզեր։ 91 թվականին Սերգեյ Համբարձումյանը եղել է Երևանի պետական համալսարանի ռեկտորը։ Իդեպ ես մայրբուհի շրջան ավարտեմ, այնպես որ այս բուհը ավելի քան ինձ հոգեհարազատ է։ Եվ շարժվելով առաջ նշեմ նաև, որ այսօր թատրոնի եւ կինոյի դերասանուհիներ Ալա Թումանյանի եւ Ագնեսա Շահնազարյանի տարեդարձերն են։ Իր ծննդյան տարեդարձն է նշում նաև Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ռոբերտ Հակոբյանը։ Շնորհավորում ենք բոլոր հոբելյարներին եւ շատ լավ օր ենք մաղթում նաև այն մարդկանց, ովքեր մեր հեռուստադիտողների շարքերում տոնում են իրենց տարեդարձը։ Բոլորիդ ծնունդը շնորհավորում ենք եւ մաղթում ենք անակնկալներով լի օր։ Այո, ես էլ միանում եմ շնորհավորանքներին, թող լավ օր լինի ձեզ համար, բարի տարեդարձ լինի եւ այն բոլոր նպատակները, այն երազանքները, որ կա ձեր սրտի խորքում, թող հենց դրանք կատարվեն։ Դուք էլ ձեզ հետևեք, լավ նայեք, սիրելիներս, ձեր առողջությանը, ձեր օրվա ռիթմին, ձեր օրվա նախաճաշին, սննդին, դա շատ կարեւոր է, որպեսզի օրը լավ սկսեք եւ լավ ավարտեք։ Այո, դա բոլորիս համար է շատ կարևոր, որովհետև իսկապես գարնանային վիրուսները իրենց ընթացքի մեջ են եւ բոլորիս սպառնում են, այսպես փորձում ենք ինքնապաշտպանվել, այո, եւ դիմակայել, ու գնանք Երևանի փողոցներ հասկանալու համար, թե ինչ վիճակ է երկուշաբթի առավոտյան։ Իդեպ ես բավական հեշտ եմ հասել, չգիտեմ, իմ բախտը երևի այսօր բերել է, թեպետ երկուշաբթի եւ պետք է որ ծանրաբեռնված լիներ։ Կենտրոնում արդեն թեթև խցանումներ կան, բայց ոչ այնքան մեծ, ինչպես սովորաբար լինում է։ Սարալանջը բավականին խցանված է այս պահի դրությամբ, ուսանողական հատվածը մի քիչ ունենք խցանումներ, այստեղ ներքևում, որ մի քիչ մոտեցնենք քարտեզը, ահա, երիտասարդության զբոսայգու հարևանությամբ ամբողջությամբ խցանված է, գնում ենք ավելի աջ, ես կարծում եմ մասիվի հատվածը պետք է խցանված լինի, մի փոքր եթե հետ գնանք քարտեզով, որովհետև շատ ենք խոշորացել, այո։ Սարալանջի հատվածը արդեն նշեցի, որ խցանված է, Երևանի կենդանաբանական այգու հարևանությամբ թեթև խցանում կա, այդքան շատ չէ, ինչպես սովորաբար լինում է։ Այո, այսօր այսօր չկան, այո, երկուշաբթին համեմատաբար թեթև է այսօր, եւ գնանք նաեւ երրորդ մասի հատված, եթե կարելի է, տեսնենք այնտեղ ինչ վիճակ է եւ ավարտենք, որովհետեւ ամեն դեպքում մնացեք մեզ, դիտեք մեր ծրագիրը, այո, երրորդ մասի հատվածում արդեն խցանումները շատ ուժգին են եւ այստեղ նույնիսկ վթար ունենք, մեկ վթար արդեն կա, ահա, ինչի հետևանքով էլ Արշակունյաց պողոտայում արդեն մեծ խցանում կա, այո։ Դե ամեն դեպքում երկուշաբթի օրվա համեմատ բավականին թեթև է, Կևյան կամուրջը թեթև խցանված է, մեկ վթար էլ վերևում ունենք, այստեղ էլ ունենք Արաբկիրի հատվածում։ Երկրորդ վթարը էլի երկկողմանի խցանված է արդյունքում, Կոմիտասի պողոտան խցանված է, մի վթար վերևում կար, ահա Թբիլիսյան խճուղի հարևանությամբ եւս կա մեկ վթար այս պայծրությամբ, մի քիչ որ քարտեզը իջեցնենք կտեսնենք, որովհետեւ ես այստեղ տեսնում եմ, ահա, եւ Թբիլիսյան խճուղին էլի խցանված է վթարի հետևանքով։ 3 վթար առավոտյան, ինչը իհարկե
այնքան էլ լավ չէ, ազատության պողոտան ամբողջությամբ խցանված է եւ վերջին ժամանակներում առհասարակ ազատության պողոտան լի է խցանումներով, չգիտեմ ինչով է դա պայմանավորված, բայց կապ չունի, 2 շաբթի է, 3 շաբթի է, թե 4 շաբթի ամեն դեպքում խցանումներ կան։ Մնացեք մեզ հետ ելի հեռուստադիտողներ, հետևեք մեր ծրագրին, մենք ապահովենք ձեր բարձր տրամադրությունը, դուք էլ կխուսափեք այս ամբողջ աժոտաժից, որը տիրում է Երևանի փողոցներում։ Եվ իմ առաջարկում եմ կարճատև դադար լինի մեր եթերում, որից հետո վերադառնանք ու շարունակենք առաջին ծրագիրը։ Բարի լույս եւս մեկ անգամ շատ ելի հեռուստադիտողներ, առաջին ծրագիրն իր ընթացքի մեջ է եւ քանի որ 2 շաբթի է, իսկ 2 շաբթիները սովորաբար բարդ եւ լարված են ստացվում, ես առաջարկում եմ, որ ձեզ համար առանձնացնեք երեկոյի համար Իջևանի գինու գործարանի կողմից առաջարկվող անմահական գինիները, քանի որ դրանք եւ կթուլացնեն նյարդերը եւ հաճելի երեկոյի գրավական կդառնան ձեզ համար։ Իսկ առավոտը առաջարկում եմ սկսեք կատնամթերք օգտագործելով անարատ կաթից պատրաստված կատնամթերք, ինչպես նաեւ պանիրների լայն տեսականի առաջարկում է Էլոլա ընկերությունը։ Զգացեք բնական կաթի համը Էլոլայի հետ միասին։ Իսկ Solar Center ընկերությունը ունի փաթեթների մեծ առաջարկ, որից օգտվելով կարող եք ձեռք բերել արևային համակարգ, տարին 12 ամիս ունենաք արև ձեր տանը եւ այս ամենը եթե ձեռք բերեք ապարիկ տարբերակով ընկերությունը առաջիկա 3 ամիսների փոխարեն կվճարի, իսկ մինչև մեր հաղորդման ավարտը եթե զանգահարեք, ապա 5% հավելյալ զեղչ ընկերությունը կտրամադրի ձեզ։ Նաեւ չենք մոռանում բրազիլական Tramontina ընկերության մասին, այս բրենդը ամբողջ աշխարհում հայտնի է իր բարձր որակի համար եւ արդեն հասանելի է մեր հայ սպառողին։ Կարող եք գտնել լավագույն սուպերմարկետներում ամբողջ ապրանքատեսականին եւ կերակուր պատրաստելը կդառնա շատ հաճելի եւ շատ հարմարավետ։ Դե իսկ առավոտյան ինչպես միշտ խրախուսում ենք իհարկե առավոտը սկսել նախաճաշ անելով, իսկ այդ հարցում մեզ մշտապես օգնում է մեր շատ սիրելի Ադրինեն եւ հիմա տեղափոխվենք խոհանոց հասկանալու համար, թե ինչ բաղադրատոմս է նա առանձնացրել 2 շաբթի առավոտվա համար։ Սիրելի Ադրինե, Շնորհակալ եմ Սոնա ջան, բարի առավոտ սիրելի հեռուստադիտողներ, իհարկե անպայման օրը սկսում ենք նախաճաշով։ Ճիշտ է, ես այսօր ձեզ չեմ առաջարկելու նախաճաշի տարբերակ, չեմ առաջարկելու նաև տաք ուտեստի առաջարկ կամ աղցանի։ Այսօր որոշել եմ քաղցրից սկսել։ Մեկնարկենք շաբաթը քաղցրով։ Ճիշտ է, քաղցրն էլ շատ խրախուսելի չէ մեր սննդակարգում, բայց այնուամենայնիվ առանց քաղցրի չենք կարողանում մեր առօրյան պատկերացնել։ Հատկապես կանայք աղջիկները սիրում են մեկ գավաթ սուրճի հետ ունենալ կողքին որևիցե քաղցրեղեն։ Եվ այսօր ուզում եմ միասին պատրաստենք շերտավոր խմորներով հետաքրքիր թխվածք, այսինքն ոչ թե հետաքրքիր, բոլորիս համար շատ ծանոթ եւ բոլորիս համար շատ սիրելի, պարզապես վերհիշենք այս տարբերակները եւ օրվա ընթացքում փորձենք պատրաստել այն կամ մոտակա օրերին, երբ հարմար կլինի, ուրեմն այսօր մեզ պետք է լինելու շերտավոր խմոր, սիրելիներս, 2 տարբերակ եմ ուզում ձեզ առաջարկել։ Մեկը բոլորիս շատ սիրելի, շատ հայտնի Նապոլեոն տարբերակը թխվածք պատրաստենք, մյուսը պատրաստենք այսպիսի կտրված արդեն իսկ պատրաստի շերտավոր խմորով, կտոր խմորի տեսքով ես այս տարբերակը էլի պատրաստել եմ, ձեզ հետ միասին այս տարբերակը պատրաստել ենք, գուցե մոռացել եք շատերդ, միասին նորից փորձենք այս տարբերակն էլ պատրաստել, շատ ինքը հետաքրքիր է, շատ թեթև է եւ ամենակարևորը որն է, որ շատ արագ է պատրաստվում այս ամեն ինչը, քանի որ ես անձամբ մշտապես շերտավոր խմորը գնում եմ հենց պատրաստի վիճակում, ես ինքս էլ եմ պատրաստում, բայց դա շատ այսպես ուշուշ է լինում այդպիսի բան, որ ես շերտավոր խմոր պատրաստեմ, քանի որ խանութի շերտավոր խմորները շատ լավն են, ես անձամբ շատ հավանում եմ եւ շատ արագ է ստացվում որևիցե բան պատրաստելը։ Դե շատ չխոսեմ, անցնեմ առաջ, ինչ ենք անելու այս պահին։ Առաջին հերթին մենք մեր գործողությունը սկսելու ենք հենց շերտավոր խմորից։ Եվ ես ձեզ այսօր առաջարկում եմ ամենահեշտ տարբերակները, ամենահեշտ։ Ահա ես հագնեմ գոգնոցը եւ անցնենք առաջ։ Այսպես։ Առաջին հերթին մեզ պետք է լինելու ալյուր։ Ահա, բերեմ նաև ալյուրը։
Ես երևի թե այս համեմունքների շարքը կտեղափոխեմ մի ուրիշ կողմ, որպեսզի ավելի հեշտ հանգիստ լինի աշխատելը, ահա այսպես, ինչ ենք անելու սիրելիներս, երևի թե առաջին հերթին կսկսենք փոքրիկ տարբերակներից, ողջույն Սոնա ջան, ողջույն սիրելիս։ Ստապեցի քեզ մոտ հասկանալու համար ինչով կարող եմ օգնել, որովհետև երբ քաղցրեղենի մասին է խոսքը, ես մշտապես այդտեղ եմ։ Շատ հաճելի է, դու կարող ես մի փոքր ալյուր ցանել սեղանի վրա, իսկ ես կբերեմ ջեռոցի տապակը։ Եվ կսկսենք մեր գործողություններ։ Այո, հանգիստ կարող ես ցանել, ցպնել, այսպես հանգիստ։ Մենք կարող ենք այո, շատ լավ է, ահա։ Մենք սկսենք մեր շերտավոր խմորը, այսպես, արդեն իսկ ասացի, որ պատրաստի տարբերակով են, շատ հարմար է այն օգտագործման համար։ Այստեղ ունենք, այսինքն մեկ տուփի մեջ երբ գնում ենք կա 8 հատիկ, այսպիսի կտրված շերտավոր խմոր, մենք 8 հատիկից 4-ը պետք է ուրեմն ուրիշ ձև օգտագործենք, ես հիմա ցույց կտամ, 4 տարբերակը հենց այսպես է լինելու, հաջորդ 4 տարբերակը մենք պետք է մեջտեղում անցք բացենք եւ այդտեղ օգնության կհասնի, որովհետեւ մի հարմարավետ գործիք կամ բաժակ, սուրճի բաժակով էլ կարելի է այն կիսել։ Այստեղ ես ունեմ օղակներ, ես հուսով եմ կգտնեմ այն, սա շատ մեծ տարբերակ է։ Մենք ունենք օղակներ տարբեր չափերի եւ ունենք նաեւ այսպիսի տարբերակներ։ Ես կարծում եմ օղակները մեծ են, մենք օգտագործենք քառակուսի տարբերակը, ահա, ես կարող եմ նույնիսկ քեզ տրամադրել, որպեսզի դու այսպիսի մի անցք բացես, հենց այս չափով, դա երևի թե փոքր է, այդպես։ Շատ լավ։ Իսկ մյուս 4 հատիկը ես արդեն տեղադրեմ մեր։ Բոլորի վրա անեմ քառակուսի։ Այո, քառակուսի, մենք այդ փոքրիկ քառակուսիներն էլ կեփենք, կօգտագործենք էլի ինչ-որ բանի։ Մեր Նապոլեոնի փշուրները կանենք։ Ես այստեղ ներողություն, ես վերցնեմ, դա մի փոքր ցանենք ջեռոցի տապակի վրա ալյուր, որպեսզի չկպչի մեր խմորը։ Այսպես, շատ հեշտ, շատ արագ պատրաստվող, այո, շատ հաճելի process է սա։ Այսպես արագ պատրաստենք եւ տեսնենք թե ինչ կստացվի։ Ընտիր Սոնա ջան, ապրես։ Շատ քիչ ջանքեր են պետք այս թխվածքը ունենալու համար։ Այսպես։ Հրաշալի։ Շատ չէ, հետաքրքիր տարբերակ է։ Եվ հիմա այս տարբերակները, այս կտրված տարբերակները, որը Սոնան արդեն կտրեց, դուք կարող եք սուրճի բաժակով կլոր ճեղք քանել, կարող եք այսպիսի եթե ֆորմաներ կա, հիմա տեղադրենք մյուս խմորների վրա։ Ընդհանրապես այսքան բան։ Եվ իհարկե ես պետք է հավկիթ հարեմ, այստեղ մեզ մեկ հավկիթ է պետք, այսպես, որպեսզի տրորենք մեր ուրեմն խմորի վրա։ Ես արդեն պատկերացնում եմ ինչ սիրուն են ստացվել։ Շատ։ Այսպես։ Այստեղ կարող եք մի փոքր նաև հավկիթի հետ թթվասեր կամ կաթ խառնել, որպեսզի ավելի այսպես կարմրավուն եւ գեղեցիկ ստացվի, բայց մենք հենց այսպես էլ կանենք, Սուն ջան, կարող ես դու արդեն տրորել ամբողջությամբ տրորի այս 4 հատիկները։ Բայց իմանալով գիտեմ, որ դա էլ ենք օգտագործելու, ինչ ենք անելու։ Սա էլ ենք օգտագործել, սա հենց հիմա, սա կպահենք Նապոլեոնի փշուրները ապահովելու համար։ Սա կթխվի, սա էլ կարող ես նույնիսկ այսպես հավկիթով պատել, շատ լավ։ Եվ իհարկե կստանանք մեր Նապոլեոնի շարունակությունը, այսպես ասած։ Ջեռոցը արդեն տաք է, սիրելիներս, 180 աստիճանի տակ, այո, 180-ի ջերմաստիճանի տակ է մեր ջեռոցը, կտապակվի երևի թե մի 15 րոպեից մեր խմորը հաստատ պատրաստ է։ Հետո կանցնենք մյուս խմորին, արդեն Նապոլեոնի համար նախատեսված, այս տարբերակը կեփվի, կհանենք ու հաջորդը Նապոլեոնը արդեն կտեղափոխենք ջեռոց։ Ինչ եմ անում։ Ոչինչ, հարց չկա,
խառնվել întհանրապես պետք չէ խոհանոցում, սիրելիներս, շատ արագ մենք այս հարցը կլուծենք, Սոնա ջան, չվախենաս, խոճապի չմատնվես, այս հարցը կլուծվի, այսպես, ահա, տեսար վերջացա։ Ոչ մի հարց չկա։ Հավանաբար լավ չէր հարվել հավկիթը, դրա համար այդպես եղավ, բայց կարծում եմ արդեն ամեն բան ճիշտ է։ Կուզես էլի ավելացնեմ, թե շատ լավ է այսպես։ Շատ լավ է, արդեն իսկական ինչ որ պետք է եղավ։ Այսինքն այսքան քիչ գործողություն էր պետք, սիրելիներս, գնում եք պատրաստի տարբերակները, ճեղքը բացում եք, տեղադրում եք իրար վրա, հավկիթը տրորում եք եւ տեղափոխում եք ջեռոց։ Հաստատ իմացեք 15 րոպե ձեր թխվածքը պատրաստ է։ Այսպես գնացինք ջեռոց, այ։ Շատ արագ, շատ մատչելի։ Խաղցրով սկսելը կարծում եմ իդեալական տարբերակ է, որպեսզի մեզ մոտ ամեն ինչ հեշտ լինի։ Այո, ես կարծում եմ նաև տրամադրություն բարձրացնող քաղցրը ամեն դեպքում ապահովում է ուրախության հորմոնները, շոկոլադը հատկապես, այնպես որ կարող ենք այսպես չխուսափել քաղցրից եւ անպայման որևիցե բան պատրաստել։ Այսպես մենք մի փոքր այստեղ կարող ենք հիմա դասավորել, կարգի բերել, ինչու ոչ կարող ենք այս պահին հաջորդ խմորով զբաղվել, մինչ մենք այսպես կբացեմ, ես խմորը կկտրենք, հավանաբար պատրաստ կլինի արդեն այն քառակուսի խմորիկները, որոնք տեղադրել ենք ջեռոցում։ Այո, եւ ասեմ, որ պետք է մենք նաեւ Նապոլեոնի համար նախատեսված արդեն խմոր ներեցեք կրեմ պատրաստենք։ Կրեմ պատրաստելու համար էլ դե մեզ պետք է որոշակի բաղադրիչներ, մենք կօգտագործենք շաքարավազ, ալյուր, դուք կարող եք սիրելիներս կաթով այն պատրաստել, կարող եք ջրով պատրաստել, բոլոր տարբերակները։ Այո, ինչպես հարմար է, ինչը որ ձեռքի տակ կա։ Դե մինչ խմորը բացում ենք, առաջարկում երաժշտական դադար ունենանք այս պահին, վայելենք որևէ կատարում։ Հա, քանի որ մի ամսակը շարունակվում է, մեր ռեժիսորը ինձ հուշում է, որ կվայելենք Թաթա Սիմոնյան մարտի 8։ Հիմա բարձրացնենք մեր տրամադրությունը ու վերադառնանք։ Այսօր տոնն է իմ ամենասիրած, թույլ տվեք երգս նվիրեմ կանանց ու ամբողջ կյանքում լուր ասպետաբար սիրեմ ու սիրով ծառայեմ նրանց, բայց եթե չլիներ մայրը, չեր լինի ծառը կենաց ու ամեն տարի կանանը ավելի կոնկրետ մարտի 8-ին ես պիտի լինեմ անպայման տանը իմ սիրելի մայրիկի կողքին մանջան տոնեց շնորհավոր լինի գանձս ես քո զավակն եմ դու արար աշխարհս մանջան տոնեց շնորհավոր լինի գանձս ես քո զավակն եմ դու արար աշխարհս Ես սիրել եմ ու սիրելու եմ միշտ Դե կանանց հարցում սերն է մենակ ճիշտ Ձեր գրկում կյանքս գլորվեց գնաց Ես սիրում եմ ողջ աշխարհի կանանց Բայց եթե չլիներ մայրը Չեր լինի ծառը կենաց Ու ամեն տանի կանանը Ավելի կոնկրետ մարտի 8-ին Ես պիտի լինեմ անպայման տանը Իմ սիրելի մայրիկի կողքին Մանջան տոնեց շնորհավոր լինի գանձս
ես քո զավակն եմ դու արար աշխարհս մանջան տոնեց շնորհամ որ լինի գանձս ես քո զավակն եմ դու արար աշխարհս Որ լինի գանձս ես քո զավակն եմ դու արար աշխարհս մանջան տոնեց շնորհավոր լինի գանձս ես քո զավակն եմ դու արար աշխարհս մանջան տոնեց շնորհավոր լինի գանձս ես քո զավակն եմ դու արար աշխարհս մանջան տոնեց շնորհավոր լինի գանձս ես քո զավակն եմ դու արար աշխարհս վերադարձանք խոհանոց շատ բարձր տրամադրությամբ, ծաղկա շատ տրամադրությամբ եւ շարունակում ենք պատրաստել մեր այսօրվա քաղցրեղենը եւ մենք շատ ելիադրին ինչ ենք անում։ Ես կարծում եմ լավ տեսահոլովակը, լավ երգը եւ լավ խմորեղենը հաստատ համահուն չեն իրար հետ եւ այսօր պետք է առիթից օգտվել հաստատ։ Մեր հերոստատողին նորից հորդորենք, որ մնան մեզ հետ, որպեսզի այսօրվա բաղադրատոմսը քաղցրի բաղադրատոմսը իմանան, իսկ մենք պատրաստում ենք ամենահեշտ տարբերակով քաղցրեղեն, այսօր ես ձեզ առաջարկել եմ շերտավոր խմորով երկու տարբերակ, մեկ արդեն ջեռոցում տապակվում է, փոքրիկ քառակուսի շերտավոր խմորի կտորներ, որոնք այսպես մի մասը ճեղքեցինք եւ տեղադրեցինք մյուս հատվածի վրա ու տեղափոխեցինք ջեռոց։ Իսկ հիմա անցնենք նապոլեոնի պատրաստմանը, ես չեմ պատկերացնում, ես եթե երբևէ ինձ ասեին նապոլեոն պատրաստելը այդքան հեշտ է, ես չէի հավատա։ Բայց հիմա, քանի որ պատրաստի խմորը ունենք եւ ընդհանրապես մնում է մի փոքր կրտնակենք, այսինքն շերտը մեծացնենք, բացենք, այո, այնուհետեւ տեղափոխենք ջեռոց, հետո եփվելուց հետո կսկսվի ամենահետաքրքիր, բայց ամենաթեթև process-ը, այսինքն մենք կրեմը այս ընթացքում նաեւ կպատրաստենք ու կհավաքենք մեր նապոլեոնը, այդ հավաքելու process-ը շատ հեշտ է ստացվելու, սիրելիներս, այնպես որ մնացեք մեզ հետ։ Հիմա այստեղ էլի մի փոքր ալյուր, այո, ալյուր շաղախենք, ահա շաղախիր դու ալյուրը, ես սկսեմ զգուշորեն եւ հատակին, եթե կարելի է խնդրեմ, այո, եւ իհարկե խմորի վրա, այո, որպեսզի հեշտ բացվի։ Այ ալյուրը ապահովում է այդ ուրեմն հանգամանքը։ Իդեպ տեսահոլովակից հետո բարձր տրամադրության մասին ասացիր, ես գիտեմ, որ խոհանոցում ինչ-որ բան պատրաստելու համար պետք է տրամադրությունը, եթե ոչ բարձր, գոնե տեղը լինի, որպեսզի սնունդը շատ համեղ լինի։ Եվ ինչքան սեր ու ջերմություն ես փոխանցում սնունդը պատրաստելիս, ինչքան տրամադրությունը բարձր է, տրամադրված ես խոհանոցում լինում, այնքան ավելի հաջող է, չէ՞ ստացվում ուտեստը կանոնական։ Ընդունում եմ, այո, կա նման բան, ես վստահ եմ քո մայրիկի խոհանոցում էլ հենց այդպես է, ես վստահ եմ ինքն էլ ինձ հետ կհամաձայնվի եւ կապացուցի, որ այո, որքան սիրով ես դու այդ ամենը անում, այսինքն արդյունքը դուք եք վայելում, ես վստահ եմ, որ ամեն բան շատ լավ է, այո, դա այդպես է, յուրաքանչյուր գործի մեջ, եթե տրամադրությունը տեղն է, ամեն բան լավ է ստացվում, բայց մի բան էլ եմ բացահայտել խոհանոցում, երբեմն լինում է շատ շտապես, այնքան շտապես, որ էլ ասելու չի, բայց պետք է հասցնես որոշակի բաներ անել եւ այդ շտապողականությունը հաճախ ասում են, այ այնքան վրազ սարքեցի, լավ չեղավ, բայց հավատացեք,
շատ անգամներ ես ավելի լավ է լինում։ Փորձել եմ, որ շատ ավելի լավ է լինում, երբ շատ արագ ես պատրաստում։ Ես օրինակ հենց 3 շատ արագության, չգիտեմ, քանի րոպեների ընթացքում պատրաստեցի կերակուր ու շատ համեղ էր ստացվել։ Ես զարմացա, որ ոնց այսքան արագ ու այսքան համեղ ստացվեց կերակուրը։ Այնպես որ դա այդ գործոնն է։ Ուրեմն երկու տարբերակ կա, որպեսզի ուտեստը շատ համեղ ստացվի։ Մի տարբերակը, որ շատ մեծ սիրով, ջերմությամբ, բարձր տրամադրությամբ եք պատրաստում սիրելի հեռուստադիտողներ, մյուս տարբերակը, որ շատ շտապ եք պատրաստում։ Շատ շտապ երևի, բայց էլի լավ տրամադրությամբ։ Ամեն դեպքում դա կարևոր է, ես կարծում եմ, այո, լավ տրամադրությամբ, այսինքն ժամանակահատվածը ես կարծում եմ այստեղ էական չէ, կարևոր այո, տրամադրությունը տեղը լինի, թե կարճ ժամանակում, թե երկար ժամանակում անպայման կերակուրը համեղ կստացվի կամ որևիցե ուտեստ։ Այնպես որ շատ լավ բան է եւ ընդհանրապես լավ բան է լավ տրամադրություն ունենալը, հոգիդ խաղաղ լինի, միտքդ հանգիստ լինի, որ իմանաս բոլորը լավ են, քո շրջապատում բոլորը իրենց լավ են զգում, այդտեղ արդեն դու էլ բավարարված ես եւ տրամադրությունդ բարձր է, սակայն մեր օրերում մի փոքր դժվար է դա, ես չեմ թաքցնի, բայց այնուամենայնիվ դա շատ կարեւոր է։ Դե ինչ բացելուց հետո ինչ պետք է անենք։ Մի փոքր եմ ուզում բացել, դեռ մի քիչ էլ տեղ ունի, ասես բացելու, որովհետև այս եզրերը կարծես թե մի քիչ հաստ են մնացել, բայց եւս մեկ անգամ կկրկնվեմ, որ մեր շերտավոր խմորները, որոնք պատրաստի տարբերակով վաճառվում են, շատ լավն են։ Ահա տեսնում եք, դուք ինքներդ էլ տեսնում եք, ես ձեռք եմ տալիս ու զգում եմ ինչքան էլաստիկ եւ քնքուշ խմոր է, ապրեն այն մարդիկ, ովքեր պատրաստում են այս հրաշքները եւ բարեխղճորեն են կատարում իրենց գործը, սա շատ կարեւոր է համարյա, թե տան խմորից ինչով է տարբերում, որովհետեւ բանով հաստատ չի տարբերում։ Դե մեր ժամանակների առավելություններից այն է, որ ամեն ինչ կենցաղում մաքսիմալ հեշտացված է եւ կարող եք շատ ժամանակ չվատնել եւ ձեռք բերել օրինակ պատրաստի խմորը, բացել ինչպես մեր շատ սիրելի Ադրինեն եւ դրանով կխնայեք շատ ժամանակ։ Շատ ժամանակ, այո, իհարկե, ես շատ ուրախ եմ, որ կա այս բոլոր հարմարությունները, որովհետեւ պահի տակ, այո, քանի որ մեր կյանքի ռիթմը շատ արագացել է, մենք չենք հասցնում 24 ժամը, ասես չի հերիքում մեզ, դրա համար այս տարբերակները ընտիր են։ Հիմա ինչ ենք անում, սիրելիներս, մենք կարող ենք թե այս ուղղությամբ երկարությամբ կտրել, թե այս ուղղությամբ, երևի թե այսպես որ շատ այսպես երկար չստացվի մեր ռուլետը։ Ես կարծում եմ թողնենք դա արդեն քո ընտրության է եւ մենք գնանք կարճատև դադար ունենալու։ Շատ բարի, ես միայն կտրեմ, որ հեռուստադիտողը տեսնի, հետո արդեն այստեղ գործողություն չկա համարյա թե անելու, միայն պետք է տեղափոխենք ջեռոց։ Կտրում ենք ու տեղափոխենք։ Այո, մեջտեղից կտրենք, նույնիսկ այսպես անենք, ահա որ այո, ամեն դեպքում որոշեցի, որ ուղղությունը, այսինքն հավասար լինի։ Ահա, վերջ, ես իմ գործը ավարտեցի։ Վերջ։ Դե սիրելի հեռուստադիտողներ, հիմա կունենանք կարճատև դադար մեր եթերում, որից հետո կողջունենք մեր այսօրվա առաջին հյուրին։ Բարի վերադարձ սիրելի հեռուստադիտողներ, շարունակվում է առաջին ծրագիրը եւ ես սիրով ուզում եմ ներկայացնել իմ հյուրին, ով Մոսկվայում ապրող մեր հայ երիտասարդներին հայկական մշակույթին հաղորդակից դարձնելու եւ նրանց գիտակցության մեջ հայրենասիրական շունչը պահպանելու նպատակով բացել է իր վոկալ ստուդիան, որտեղ սովորում են տարիքային տարբեր խմբերի պատանիներ եւ երիտասարդներ։ Դե ինչ իմ տաղավարում է Երինաս Թանգամյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Շատ գեղեցիկ եւ շատ օրիգինալ անուն ունեք։ Ինչ խոսք անեմ անվան։ Մի քիչ նախապատմությունը անվան կուզեմ հեռուստադիտողներին էլ պատմեք, նշանակության մասին էլ ասեք։ Մեծ սիրով ասեմ, տատիկիս անունն եմ կրում, տատիկս Ջավախքի Գանձագյուղից է, մենք այն կողմից ենք, հայրիկիս կողմը, մայրիկիս կողմը Արարատից, բայց քանի որ այնպես է ստացվել տատիկիս անունն եմ կրում, միշտ բանավիճել եմ այդ անվան հետ, միշտ անգամ դպրոցում, հետո քոլեջում, ինստիտուտում մոտենում էի, ասում էի, խնդրում եմ ինձ այդ անունով մի դիմեկնաս, հետո այնպես ստացվեց, որ երբ որ արդեն մտա այս ասպարեզ արվեստի, երգի, բեմի եւ տեսնում եմ որ բոլորը իմ ընկերները անունները կեղծում են ինչ որ նոր անուն, որը որ կկարողանան իրանք հանդես գալ եւ եկավ այն գիտակցությունը, որ ինչու ոչ իմ անունը շատ օրիգինալ է եւ պետք չի որ ուրիշ անուններ վերցնեմ ու սկսեցի ընդունել, սիրել ու շատ սիրում եմ հիմա այդ անունը, շատ յուրահատուկ է աստիճ։ Երբևէ հանդիպել եք նման անունով։ Ճիշտն ասած մենակ տատիկիս գիտեմ,
կարելի է այսպես ասել, դեռ ոչ, չեմ հանդիպել։ Շատ լավ, 9 տարի առաջ տեղափոխվեցիք Ռուսաստան, Մոսկվա եւ այնտեղ որոշեցիք բացել վոկալ ստուդիա։ Մի քիչ այդ նախնական շրջանի իդեան ինչպես ծնվեց, ինչպես գաղափարը արդեն դարձրեցիք իրականություն։ Շատ լավ, երբ որ տեղափոխվել էինք Մոսկվա, ճիշտն ասած ես ընդհանրապես չէի մտածում նախ այնտեղ մնալու, երկար մնալու մասին։ Տեղափոխվել էինք այն նպատակով, որ պետքա շատ շուտ հետ վերադառնանք եւ հիմա էլ եմ այդ նպատակին, հետ մտքին, քանի որ տեղի ունեցավ այդ չարաբաստիկ պատերազմը եւ քանի որ ես կրում եմ այդ մասնագիտությունը, ուղղակի իմ մեջ այսպիսի կարծրատիպ կար, որ վոկալով շատ չեն զբաղվի, դրսում այդքան չեն ցանկանա եւ դրսում կարեւորը որ ռուսերեն խոսքը շատ լավ տիրապետես գրագետ, իսկ իմ մոտ կոմպլեքսներ կար, երբ որ նոր էինք տեղափոխվել, ու ես մտածում էի կգա մի օր, երբ որ ես առանց կոմպլեքսների կկարողանամ ռուսերեն խոսել, ռուսերեն վարել, նոր այդ ժամանակ կդասավանդեմ, բայց հետո այսպեսի մի գիտակցություն եկավ իմ մոտ, ասում եմ, ինչի ես պետք է ռուսերեն դասավանդեմ։ Ես շատ գեղեցիկ կոլորիտային հայերեն ունեմ եւ կարող եմ հենց իմ հայ խոսքը ու այդ իդեան, այսպես ասած, եկավ պատերազմի հենց այդ օրերին, երբ որ ցավը կսկիծը մեր ներսում մորմոքը ու դու չգիտես դրսից ինչպես պաշտպանես քո հայ ազգին, երբ որ տեսնում ես հակառակորդի դրոշներն են պտտվում եւ այլն, ու ուզում ես մի բան անես, բայց չգիտես ինչպես քո հայրենիքին օգնես, ես հենց այդ ժամանակահատվածում հասկացա, որ ոչ զենքով կարող եմ, ոչ կռվող կարող եմ, բայց կարող եմ իմ հայերեն խոսքով, իմ հայ երգով պատերազմել, ինչ անել Ռուսաստանում ապրող եւ ոչ միայն, հետո դա ընդլայնվեց, ավելի ընդլայնվեց, այսինքն Ռուսաստանի Դաշնությունից դուրս եկավ, ընդհուպ մինչև աշխարհի տարբեր տեղերից, Ամերիկայից, Անգլիայից ունեմ աշակերտներ ու հենց այդ աշակերտները բնավ տարիքային սահմանափակում չկա, այսինքն ամենատարիքային խմբի մարդկանց հետ եմ աշխատում, մինչև 60 տարեկան, 65 տարեկան դա սկսեց այդ հայրենասիրությունը, հայերեն երգը, իմ կոլորիտային հայրենը վարակել մարդկանց։ Եվ ինչի շուրջ որ համախմբվեցին, ինչի շուրջ որ համախմբվում ենք ու ես հիմա առավել քան երբևէ ուրախ եմ, հպարտ եմ, որ կարողանում եմ դրսում իմ հայ երեխեքին ոչ միայն հայ երգը սովորեցնել, ոչ միայն այդ շարականներով մեր կոմիտասյան ռասպևկաները անել, հա, ձայնավարժությունները անել, այլ նաև իրենց հայ խոսքի, հայ արվեստի մեջ պահել։ Նշենք, որ աշխարհի տարբեր երկրների ուսանողները on-line են, չէ՞, երևի թե Հա, ունեմ on-line, ոչ միայն աշխարհի տարբեր, ես հիմա կասեմ, միգուցե կզարմանաք, Հայաստանից էլ ունեմ շատ աշակերտներ, հա, որոնց հետ որ on-line պարապում եմ, դա ինձ համար միայն մեծ բավականություն է, ուրախություն է, որովհետև եթե թույլ կտաք նշեմ, որ վոկալը չենք պարապում միայն նրա համար, որ մենք երգենք։ Գիտեք, շատ ժամանակ մենք պարապում ենք, որովհետև դա ֆիթնեսի նման մի բան է։ Մեր մարմինը, հոգին կոփելու համար, որովհետև շատ ժամանակ ասելիք մենք չենք կարող դա խոսքով ասել։ Եվ պետքա երգենք։ Երբ որ երգում ենք, մենք հանգստանում ենք, կարծես դա դառնում է հոգեթերապիայի նման այսպիսի մի բան։ Իսկ on-line պարապմունքները մի քիչ չեն տուժում, որովհետև ամեն դեպքում կենթանի շփումը, այցելելը ստուդիա ավելի ինձ թվում է, չգիտեմ, հաճելի պետք է լինի։ Մի քիչ այս մասին կուզեմ ձեր մասնագիտական կարծիքը։ Սիրով պատասխանեմ, այդ կարծրատիպը կա, ոչ միայն ձեր մոտ, շատ-շատերի մոտ է լինում։ Նրանք, ովքեր որ Մոսկվայում են, թեկուզ մարզերում են, հերվից, Կալուգայից եկող ունեմ եւ այլն ամենատարբեր տեղերից, երբ որ գալիս են դասի, ասում են, իսկ կլինի մի դաս փորձենք on-line, երբ որ փորձում են on-line-ը ու տեսնում են տարբերությունը բավականին մեծ չի, ընդհանրապես չկա, այս դեպքում ես կարող եմ ասել, որ դա նախ ինձանից է գալիս, տվողից է գալիս եւ միևնույն ժամանակ վերցնողից։ Եթե չտաս ու վերցնողն էլ նորմալ չվերցնի, ինձ թվում է հենց այդ տետատետ այդ հանդիպման շրջանակներում էլ այդ էներգիայի փոխանակությունը տեղի չի ունենա, ըստ իս։ Շատ լավ, քանի որ գործունեությունը միայն այսպես նախասիրությամբ չի բավարարվում, մենք մեծ գործ ենք անում, որովհետև հայրենասիրական եւ հայապահպանությունը առհասարակ դրսում շատ բարդ եւ շատ կարեւոր գործ է, որովհետև բազմիցս տարիների ընթացքում ունենալով հյուրեր արտերկրից, գիտեմ թե ինչքան դժվար է նախ հայրենի պահպանումը այնտեղ, որովհետև երեխաները, ովքեր ապրում են Հայաստանից դուրս, իրենց համար մեծ խնդիր է հայերեն խոսելը։ Նաեւ ծնողների համար է դա մեծ խնդիր։ Այս առումով բացի նաեւ երգի միջոցով դուք
դուք դրացնում եք։ Ինձ հետաքրքիր է բացի Կոմիտասի շարականներից ինչ երգեր եք առաջարկում, ինչ երգեր եք առանձնացնում երեխաների համար։ Շնորհակալ եմ հարցի համար, շատ ճիշտ եւ կարեւոր հարց է։ Տեսեք, քանի որ մենք ապրում ենք 21-րդ դարում ու գնալով մենք չենք կարող հետ մնալ ժամանակաշրջանից, առօրյա մեր այսօրվա թրենդային, հա, այսպեսի բառ օգտագործեմ, այն ինչ որ հիմա այսօր ակտուալ է, փորձում եմ մեր լավագույն հինը այս նորացվածի հետ համատեղել, որպեսզի եւ ականջին հաճելի լինի, եւ երեխաներին կանչող լինի, որպեսզի չձանձրանան իրենք, որովհետեւ խոստովանենք, որ մեր օրերում երեխաները ավելի ուրիշ ժանրեր են նախընտրում, փորձում եմ այդ կոլորիտը պահել, մեր մեծերն են ասել, եւ նալին խփել եւ մեխին խփել, որպեսզի եւ միևնույն ժամանակ աշխատում եմ երեխաների հոգեբանության հետ, որպեսզի իրենց չկոտրեմ, այսինքն չի լինի ինչ որ շատ խիստ դրված կանոններ, փորձում եմ այդ կոլորիտը պահեմ, հələ որ ստացվում է, դեռ ստացվում է եւ գիտեք ինչի եմ հենց այդ տակտիկան ընտրել աշխատելու, որովհետեւ հիմնականում Մոսկվայում, հա, եւ Մոսկվայի մարզերում գալիս են մարդիկ արտագնա աշխատանքի, հա, իրենց երեխաների հետ, ամեն մեկը բախտը որոնելու եւ տարբեր մեր Հայաստանի մարզերից են գալիս, հա, մեկը եկել է Լորվա մարզից, մյուսը եկել է Գավառից եւ այլն եւ ակցենտները տարբեր են, շատ քաղցր են, մերն են, ամեն մեկը իր մեջ յուրովի է, Գյումրվա մեր բարբարը շատ քաղցր, բայց փորձում եմ երգի միջոցով եւ իմ դասավանդման միջոցով, ուրեմն երեխաներին ինչու՞ չէ նաեւ ծանոթացնել մեր, ինչպես աղջիկս է շատ հաճախ նշում, մամա դու շատ գեղեցիկ ասում է հայերեն ունես, այդ հայերենով փորձում եմ մեր երեխաներին մոտեցնել մեր գրագետ հայերենին եւ միևնույն ժամանակ լրացնել են ինչը որ իրենք կուզեն են ինչը որ կա։ Դժվար է, բայց փորձում եմ պահել այդ բալանսը։ Եվ քանի որ մեր ժամանակը սպառվում է, վերջին հարցին արագ պատասխանենք, գիտեմ, որ վոկալ ստուդիայում շատ տարբեր տարիքի մարդիկ են սովորում, իսկ մարդիկ, ովքեր ձեզանից մեծ են։ Սա ավելի դժվարացնում է ձեր գործը, թե ավելի հաճելի է, որ յուրաքանչյուր տարիքի մարդ կարող է փորձել հայերեն երգի միջոցով դեպի Հայաստան այդ ձգտումը, կարոտը բավարարել։ Շատ կարևոր հարց տվեցիք, իրականում շատ ծավալուն թեմա է, փորձում ենք սահմանափակվել, ես ուրախ եմ, որ մեծ տարիքի մարդիկ են զբաղվում, որովհետև երբ որ զբաղվում են, չեն պարապում միայն նրա համար, որ բեմում երգեն, շատերը 18 տարեկանից, 15 տարեկանից երազել են միկրոֆոնը իրանց ձեռքը վերցնել, երազել են երգել եւ իրենց արգելված է եղել այդ հաճույքը, կարող եմ ասել, որ ես այն եզակիներից եմ, որ կոտրել եմ կարծրատիպը, որ միայն պետք է երգեն մինչև 20-ները, 25-ները, 30-ները եւ իմ աշակերտները ամենատարիքային ու ինձ այլ ավելի հաճելի է, գիտեք, ես ինձ երգարվեստի բարի փերի եմ զգում, երբ որ տեսնում եմ իմ մայրիկի տարիքի կամ, չգիտեմ, մի 10 տարի, 15 տարի ինձանից մեծ մարդիկ սենց երազկոտ աչքերով նայում են, որ ես այն մեկն եմ, որ կօգնեմ իրենց երգել, գնալ ձայնագրման ստուդիա, երգ ունենալ եւ կատարել իրենց երազանքը եւ իրենք հանգիստ կարող են լինել իրենց հոգու առաջ, իրենց պարտքը տված։ Ամենատարիքով ուսանողին կարող առանձնացնել։ Այո, ամենատարիքովը Բելլա ջան, ուսում եմ ներողամիտ կգտնվես, Բելլաս ապրում է եւ աշխատում է Անգլիայում, Անգլիայի քաղաքապետարանում։ Իմ աշակերտները շատ կայացած մարդիկ են, ամեն մեկը իրենց բնակավարում։ Բելլան է, եթե չեմ սխալվում, Բելլան 63 տարեկան է։ Ահա, հրաշալի է։ Դե ինչ ողջունում ենք բոլորին եւ իհարկե ձեզ մաղթում ենք ձեր բարի գործում մեծ հաջողություններ։ Շնորհակալ եմ։ Եվ մեր գործընկերոջ Իջևանի գինու գործարանի կողմից ձեզ նվիրում եմ սպիտակ 4 արգոն գինի, որպեսզի ձեր լավագույն առիթները տոնեք հենց այս գինու օգնությամբ։ Եվ Տրամոնտինա բրազիլական բրենդի կողմից խոհանոցային պարագաներ, որոնք ձեր խոհանոցում կթեթևացնեն հոգսը, ես վստահ եմ, որ այդտեղ եւս ստեղծագործում եք։ Անպայման շնորհակալ եմ, ողջունում եմ իմ աշակերտներին, նրանք ովքեր ինձ հետևում են եւ շնորհակալ եմ ձեզ հյուրընկալության համար, ձեզ լավ օր։ Շնորհակալություն ձեզ, օրվա լավ շարունակություն եմ։ Շնորհակալ եմ։ Հիմա կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կշարունակենք առաջին ծրագիրը։ Բարի առավոտ իմ շատ սիրելի, իմ թանկագին հեռուստադիտողներ ջան,
այսօր պատրաստում ենք միասին համեղ քաղցրեղեն։ Ահա, եթե հիշում եք, ամենասկզբի հատվածում մենք այս շերտերը տեղադրեցինք իրար վրա եւ տեղափոխեցինք ջեռոց։ Դրանք արդեն պատրաստ են, շատ կարմրաթուշիկ գեղեցիկ ձևով կարմրել են եւ եփվել են։ Ահա տեսակ, որքան արագ եւ հեշտ ստացվեց այս process-ը։ Իհարկե, հիմա սա պետք է թողնենք մի կողմի վրա, որպեսզի մի փոքր սառչի։ Մյուս հատվածը Նապոլեոնի համար նախատեսված երկու շերտը ես արդեն տեղափոխել եմ ջեռոց, նրանք էլ արդեն փմփլիկ շատ գեղեցիկ ձևով աճել են, մեծացել են, ուրչել են եւ քիչ հետո արդեն պատրաստ կլինի։ Հիմա մեզ համար ամենակարևոր պահը, որ մենք պատրաստենք կրեմ, այսինքն թե այս կտորների համար կրեմ ենք օգտագործելու եւ թե Նապոլեոնի համար կրեմ պետք է օգտագործենք։ Իսկ ինչ է պետք մեզ կրեմի համար, բնականաբար կաթ ենք օգտագործելու, ալյուր ենք օգտագործելու, շաքարավազ, կարագ, վանիլին մի փոքր։ Ահա, ես արդեն կաթը լցրել եմ կաթսայի մեջ, մեզ այստեղ պետք է լինելու նաեւ 3 ճաշի գթալ ալյուր, այսպես 3 ճաշի գթալ ալյուր ենք օգտագործում, մեկ բաժակ կաթ եմ օգտագործել, կամ կարելի է մի փոքր ավելի շատ օգտագործել կաթը, այնպես կարելի է նույնիսկ 1.5 բաժակ կաթ օգտագործել։ Այսպես ես ունեմ կես բաժակից մի փոքր ավել շաքարավազ, այսպես փորձենք խառնել այն։ Այս բահիկի օգնությամբ փորձեմ խառնել մեր այս ամբողջ զանգվածը։ Խառնենք եւ դնենք մարմանդ կրակի վրա եփվելու։ Իմիջիալոց նշեմ, որ պետք է անընդմեջ եփվելու ընթացքում անընդմեջ պետք է այն խառնել, որպեսզի գնդեր չառաջանան եւ իհարկե խմորը կրեմը ստացվի շատ հաջողված։ Այսպես։ Մի փոքր հիմա փորձեմ գնդերից ազատել այն եւ դնել կրակի վրա։ Իհարկե շատ տարբերակներ կա եփվող կրեմի, սիրելիներս, վստահ եմ դուք ինքներդ էլ շատ լավ գիտեք այդ տարբերակների մասին, կա հավկիթով տարբերակ, կա խտացրած կաթով տարբերակ, բազում են տարբերակները։ Դուք ձեր նախընտրած տարբերակը պատրաստեք, այսինքն այն ինչը, որ ձեզ ավելի հոգեհարազատ է կամ ավելի լավ է ստացվում ձեզ մոտ։ Այսպես, փորձեմ մի փոքր այս գնդերը վերացնել և իհարկե տեղափոխել գազօջախին։ Նույնիսկ եթե սիրելիներս գնդերը չհալվեցին, այսպես ասած, բնականաբար ձեռքի հարիչ կա, ձեռքի հարիչով շատ արագ այս հարցը կլուծվի, իսկ եթե ձեռքի հարիչ էլ չօգտագործեք, մաղի օգնությամբ շատ հանգիստ կարելի է ազատվել այս գնդերից, ինչն էլ կարծում եմ ես երևի թե կանեմ հենց այդպես։ Ահա դնում եմ մարմանդ կրակի վրա, մի վայրկյան, այսպես։ Ահա, հիմա կդնեմ մարմանդ կրակի վրա և կեփվի մեր կրեմը, այս պահին կլինի դադար, քիչ ավելի ուշ արդեն կշարունակենք միասին։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը բարձր տրամադրությամբ, որովհետև հիմա խոսելու ենք առողջ ապրելակերպի մասին, որը շատ կարևոր է։ Մեր առավոտը հիլզու մեջը կլինի հիմա մեր եթերում, որտեղ էլի կանդրադառնանք մարզումների տեսակներին, հիշեցնեմ, որ հիլ սպորտային համալիրում 73-ից ավելի խմբային մարզումներ կան, որոնցից յուրաքանչյուրին հերթով անդրադառնում ենք, բայց այսօր իմ գործընկերը Սուրենա Ռուստամյան կարծում եմ ուժային որևէ տարբերակ է փորձելու։ Հիմա միասին գնանք հիլ սպորտային համալիր և տեսնենք, թե Սուրենը այնտեղ ինչպես է մարզվում։ Բարի լույս, առավոտը հիլզի շրջանակներում նորից հիլ սպորտային համալիրում ենք և այսօր անելու ենք կարդիովարժություններ։ Հետևելով մարզչի բոլոր հրահանգներին կարող ենք կարգի բերել մեր արյան շրջանառությունը, շնչառությունը և նախապատրաստել մեզ ինտենսիվ և կարևոր ուժային մարզման։ Այսօր կկատարենք կարդիոմարզում, մարզման ընթացքում փորձելու ենք աստիճանաբար բարձրացնենք սրտի աշխատանքը,
կսկսենք ամենապարզ վարժություններից մեկից, ջեք ջամփերից։ Սկզբում նախնական դիրքը սա է, ձեռքերը բարձրանալու են վերև եւ այդ ընթացքում միանգամից ոտքերը առանձնանալու են իրարից։ Հաջորդ վարժությունը կկատարենք ստեպի վրա, փորձելու ենք մաքսիմալ անենք արագ։ Աշխատացնում ենք նաև ձեռքերը։ Արագ։ Շատ լավ է, давай։ Հաջորդ վարժությունը կրկին կկատարենք ստեպի օգնությամբ, փորձելու ենք այնպես անել, որպեսզի պահենք հավասարակշռությունը, բացի այն, որ աշխատում է ոտքերը, նույն պահին աշխատում է նաև ձեռքերը։ Նախորդ երրորդ վարժությունների ընթացքում մենք մաքսիմալ ավելացրեցինք մեր սրտի զարկերը, այդ իսկ պատճառով կարող ենք անցնել ավելի բարդ վարժության, կատարենք բյորպի։ 1, 2, 3, 4, հնաց, 1, 2, 3, 4։ Շնչառությունը չենք մոռանում։ Այսօրվա կարդիո մարզումը կեզրափակենք պարանի օգնությամբ։ Նախնական դիրքը ոտքերը մի քիչ ծալած, մարմինը առաջ, փորձելու ենք աշխատացնենք ձեռքերը։ Մարմինը փորձում ենք հնարավորինս շատ չշարժենք, միայն ձեռքերով։ Շատ կարևոր են կարդիովարժությունները։ Այստեղ Hill սպորտային համալիրում պրոֆեսիոնալ մարզիչները կարող են ճիշտ ուղղություն տալ ձեզ եւ իհարկե նախապատրաստել ուժային ճիշտ մարզումներին։ Ահա մոտիվացիան մեզնից պարապելը ձեզնից եւ ինչն է կարևոր Hill սպորտային համալիրում, որ ընտանեկան միջավայրը ապահովված է, այնպես որ կարող եք ընտանիքի ամբողջ անդամներով գնալ Hill սպորտային համալիր եւ մարզվել։ Դե իսկ մենք տեղափոխվում ենք խոհանոց, որովհետեւ ընտանիքի համար հետաքրքիր բաղադրատոմս այսօր առաջարկում է մեր շատ սիրելի Ադրինեն, որը քաղցրի տարբերակներից է այսօր եւ ինքը բավականին այսպես բուրըն ընթացքի մեջ է այս պահին տեղափոխվում ենք խոհանոց հասկանալու համար թե որ փուլում է։ Ադրինե, շնորհակալ եմ Սոնա ջան, բարի ողջույն իմ շատ թանկագին հեռուստադիտող, ողջունում եմ ձեզ եւ ասում եմ մնացեք մեզ հետ, որպեսզի այսօրվա քաղցրի պատրաստման շարունակությունը տեսնեք։ Ինչպես ասացի, այսօր պատրաստում ենք երկու տեսակի քաղցրեղեն, բայց նույն խմորով, նույն կրեմով շատ արագ եւ հեշտ պատրաստվող։ Ահա թե ինչ ենք անում հենց այս պահին։ Եթե հիշում եք, այս երկու քառակուսի խմորները իրար վրա տեղադրելով եփեցինք եւ առաջին շերտի վրա ուրեմն անցք էինք բացել։ Հիմա ձեռքի օգնությամբ սեղմում ենք եւ այս փոսիկը ավելի խորացնում ենք, ահա տեսեք ինչպիսի խորը տարածություն ենք մենք ստանում, այսպես ասած գրպանիկ ենք բացում մեր խմորի վրա։ Այս մի տարբերակ տեսեք որքան է ուրչել եւ այսպես թեքվել է, բայց միևնույնն է կարելի է այն ինչ որ կերպ ես կառանձնացնեմ ու ուզում եմ տեսնեք թե որքան լավ է եփվել եւ որքան թեթև ու այսպես նուրբ խմոր է ստացվել։ Իհարկե կառանձնացնեմ մի փոքր կուղեմ եւ նորից այդ գրպանիկը կբացենք այսպես Եվ իհարկե այս մյուսը եւս այդպես կանենք, ահա, ձեռքի օգնությամբ շատ հեշտությամբ, ահա ստացանք այսպիսի խմորներ։ Հիմա ինչ պետք է անենք սիրելիներս։ Ես այստեղ ունեմ բանան, բանանը կկտրատենք եւ կտեղադրենք մեր գրպանիկների մեջ։ Կարող եք շատ մանր կտորների վերածել, կարող եք հենց այսպես կլորակներ
ուղակի թողնել, երևի ես հենց այսպես էլ կօգտագործեմ, ահա, եւ ուզում եմ հավաքելու այս ընթացքը դուք տեսնեք, որը շատ հեշտ է։ Իհարկե, մինչ ուրեմն այս ամենը մենք նաեւ պատրաստեցինք կրեմը, մեր եփվող կրեմը, որտեղ օգտագործեցինք կաթ, շաքարավազ ալյուր եւ հիմա պետք է եւ ամենավերջում իհարկե չմոռանամ նշել, որ կարագ եւս ավելացրել ենք։ Այստեղ ամեն գրպանիկի մեջ տեղադրենք կրեմ, այսպես յուրաքանչյուր գրպանիկի մեջ տեղադրում ենք կրեմը, դնում ենք բանանը, այսպես, եւ իհարկե ձևավորում ենք։ Ահա։ Հիմա փորձենք բանանը տեղադրել այս անցքերի մեջ։ Բավականին խորը իմիջիալոց, ասեմ, բավականին խորը գրպանիկ է, այնպես որ կարող եք առատ բանանները տեղադրել, այսպես, ահա, հաջորդը, էլի կտրատենք և տեղադրենք, այսպես, և մի քանի կտորել կթողնենք վերջում ձևավորման համար, այսպես, ես պետք է դեռ շարունակեմ իմ գործը, այստեղ նորից կրեմ պետք է ավելացնենք, այսպես, նորից բանանի վրա ևս մի փոքր կրեմ ավելացնենք, առատորեն կարող ենք օգտագործել, չնայած մենք դեռ Նապոլեոնը պետք է զարդարենք, մեզ կրեմ, ոյ չէ, շատ առատորեն չեմ օգտագործի, մենք դեռ պետք է Նապոլեոնը տրորենք կրեմով, այնպես որ պետք է այնպես անենք, որ բավարարի երկու տարբերակին էլ։ Այսպես։ Ջան։ Այս հրաշալի բարձր, շատ կարմրիկ։ Այո, շատ գեղեցիկ են ստացվել, ես հուսով եմ, այո, համն էլ պետք է որ տեղը լինի, բանանի կտորներով իհարկե կձևավորեմ ես այն, մի փոքր, ես կտրատեմ, դու ձևավորես, դու կարող ես շոկոլադի կտորներ էստեղ տեղադրել, սիրելիս, ինձ թվում է քո քեզ դուր կգա այդ պահը, այո, կարող ես այսպես տեղադրել շոկոլադը եւ վերջում իհարկե շաքարի փոշի անպայման մենք կցանենք այս ամենի վրա։ Եվ ասեմ, որ կարելի է նաև այս նույն քաղցրեղենը պատրաստել նուտելայով, այսինքն կրեմի փոխարեն տեղադրել այստեղ նուտելա կամ շոկոլադի գանաշ պատրաստել, ջնարակ պատրաստել, ցողել այն ջնարակով կամ հենց ջնարակով էլ պատրաստել։ Ահա այսպես, այս տարբերակ արդեն պատրաստ է։ Ես կարծում եմ կարող ենք տեղափոխել այս կողմի վրա, որպեսզի սկսենք աշխատել Նապոլեոնի հետ։ Վստահ եմ նաև իդեալական տարբերակ կլինի, եթե առանձնացնենք օրինակ Իջևանի շատ համեղ մուրաբաներից որևէ մեկը եւ այստեղ ներառենք, որովհետեւ շատ մեծ, շատ լայն տեսականի է առաջարկում Իջևանի գինու գործարանը, ինչպես պահածոների, այնպես էլ հյութերի եւ իհարկե անմահական գինիների մասին էլ չենք խոսում։ Առհասարակ այս բրենդը հայտնի է ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այլև Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս շատ սիրելի է եւ իր շատ կարևոր դեր ունի շուկայում, այնպես որ այս բրենդին յուրահատուկ անգամներ անդրադառնալով միևնույն է բոլորը շատ սիրում են, բոլորը գիտեն եւ եւս մեկ անգամ պարզապես հիշեցնում ենք։ Ես քեզ հետ համաձայն եմ, ես վստահ եմ, եթե մարդիկ կան, որ դեռ չեն փորձել, չեն օգտվել, չնայած չեմ կարծում կան այդպիսի մարդիկ, այո, վստահ եմ, մեր խոսքերը իրենք էլ կհաստատեն։ Հիմա ասեմ, թե ինչ ենք անում, սիրելիներս, մենք Նապոլեոնը, այսինքն այս խմորը, որ եփվեց, ես այսպես բաժանեցի մասերի, ահա տեսեք, նույնիսկ փշրվում են, բայց մասերի ենք բաժանել եւ հիմա շերտ այսպես կրեմը իրար տրորելով մենք հավաքելու ենք մեր Նապոլեոնի խմորը։ Այո, դու կարող ես տրորել այն, ես հաջորդ շերտը կտեղադրեմ։ Իսկ առավոտյան չենք մոռանում կաթնամթերք օգտագործել, անարատ կաթից պատրաստված կաթնամթերք, ինչպես նաև մեր կրեմը պատրաստեցինք կաթով։ Այո, նաև մեր կրեմը պատրաստված է Էլոլա ապրանքանիշի անարատ կաթից պատրաստված կաթնամթերքից կաթ օգտագործելով։
Այո։ Եվ իհարկե այն մեծ զամբյուղը, որը կա Elolai, այսինքն արտադրության մեջ, պանիրների մեծ զամբյուղը, այո, հսկայական, այնքան տեսականի կա, կարող եք շատ հանգիստ խղճով օգտվել այդ բոլոր տեսականուց, կատնամթերքը, պանիրը, յուղը, պսկաթանը, ամեն բան խոհանոցում լավ զգալու համար կա այստեղ։ Եվ հատկապես երեխաների համար առանձնացրեք Elolai կատնամթերքը, որովհետև անարատ կաթից է պատրաստված ամբողջ տեսականի։ Ահա։ Տադամ։ Եվ մի փոքր կարծես թե մենք պակաս նորդ եղավ կրեմի, բայց ոչ չենք, այո, իհարկե միանշանակ։ Ահա։ Այո, երևի թե ավելի շատ էր պետք պատրաստել, այսպես։ Ամեն դեպքում եղավ տրորել բոլոր հատվածներով, այսպես։ Ներող կլինես։ Եվ այստեղ ես տեսնում եմ Տրամոնտինա ապրանքանիշի ամբողջ տեսականից հատվածիկներ, այնպես որ բրազիլական բրենդ, որը հայտնի է ամբողջ աշխարհում իր բարձր որակի համար, հասանելի է նաև հայ սպառողին։ Կարող եք գտնել լավագույն սուպերմարկետներում սիելի հեռուստադիտողներ, ամբողջ ապրանքատեսականին ներկայացված է, եւ եթե ձեռք բերեք ու ձեր խոհանոցում օգտագործեք, վստահ եմ, որ կթեթևացնեք ձեր հոգսը խոհանոցում, ինչպես նաև ուտեստ պատրաստելը ձեզ համար շատ հաճելի եւ շատ հարմարավետ կլինի։ Միանշանակ համաձայն եմ, ոնց որ իմ պարագայում է, ես այո, ամեն բան ունեմ ինձ լավ զգալու համար խոհանոցում եւ իհարկե շատ այսպես շնորհակալություններ, որ կա այսպիսի հրաշք։ Իդեպ ինչն է այս բրենդի դեպքում ինձ համար շատ ուշագրավ, որ բացի նայից, որ շատ հարմար է, շատ թեթև է, ինչպես դու մշտապես նշում ես, նաեւ շատ գեղեցիկ է եւ աչք շոյող է։ Այսպես հիմա դու օրինակ օգտագործում ես, ես նայում եմ մտածում եմ, ինչքան այսպես մինիմալիստական գեղեցիկ լուծում են տվել, գույները հանգիստ, մի խոսքով շատ մեծ հաճույք կպատճառի։ Շատ, այո, եւ գեղեցկություն եւ նրանց սպասքը, ինչով որ ամենավերջում ես փորձում եմ գեղեցիկ մատուցել մեր ուտեստները, շատ սպասքն էլ գեղեցիկ է, ճոխ է, նրբություն կա եւ շքեղություն կա այդ ամենի մեջ, այնպես որ խորհուրդ ենք տալիս ցանկության պարագայում օգտվել։ Այսպես, ուրեմն տեսեք ինչ ստացվեց, մենք շերտերը փորձեցինք մեր քիչ կրեմով, այսպես կրեմա պատել, բնականաբար դուք պատրաստելիս բավականին առատ օգտագործեք կրեմը եւ իհարկե մենք այստեղ ավելացնում ենք փշրանքները, մի փոքր իհարկե ինձ մոտ շատ էր տապակվել որոշ հատված, մի փոքր մուկ այսպես փշրանքներ էլ ունենք, բայց դա շատ գեղեցկացնում է, այո, մենք դեռ վերջում շաքարի փոշի ենք ցանելու այս ամենի վրա, այնպես որ ես խորհուրդ եմ տալիս անպայման այս հեշտ տարբերակը կիրառեք օրվա ընթացքում կամ մոտակա օրերին, այնպես որ գող կմնաք, վստահեցնում եմ։ Մենք շաքարի փոշի վերջում կցանենք, դեռ մի փոքր էլ ասեմ, որ տաք է մեր խմորը, մի փոքր կմնա կհանգստանաք, սառչի կներծծվի այս բոլոր համերը եւ վերջում կվայելենք։ Իդեպ կանխատեսումներ կան, որ շաբաթվա վերջին կրկին ջերմաստիճանը իջնելու է եւ մի փոքր գուցե մռայլ օրեր մեզ սպասվան, այնպես որ մի նայեք ջերմաստիճանի իջնել բարձրանալուն, ձեռք բերեք ձեր արևային համակարգը, ձեր բնակարանում ունեցեք, իսկ այս ամենի հարցում ձեզ կօգնի մեր գործընկերը Solar Center ընկերությունը, որը բացառիկ առաջարկներ է առանձնացրել սպառողի համար, եթե ձեռք բերեք ապարիկ տարբերակով առաջիկա 3 ամիսների համար ընկերությունը կվճարի ձեր փոխարեն եւ հատուկ մեր հեռուստադիտողների համար, եթե զանգահարեք մինչև մեր հաղորդման ավարտը, հավելյալ 5% զեղչ կստանաք ընկերության կողմից։ Այո, հրաշալի առաջարկներ, որ կարծում եմ պետք է առիթ բաց չթողնել եւ օգտվել այս հնարավորությունից։ Իհարկե ես ասեմ, որ համարյա թե ավարտել եմ իմ գործը, միայն պետք է վերջում, ամենավերջում իհարկե շաքարի փոշից անենք եւ գեղեցիկ տեսք վերջնական փոխանցենք եւ իհարկե վայելենք, ամենակարևորը։ Իսկ ես այսպես ուրախանում եմ, որ ինչ որ բան պատրաստելը շատ հեշտ է, շատ դյուրին է, շատ այսպես մաչելի է, շատ համեղ եւ շատ գեղեցիկ։ Այո, շատ իմիջիալոց շատ գումարել չի ծախսվել, ասեմ սիրելիներս, երկու տարբերակների համար խմորի համար ես ծախսել եմ 1045 դրամ, բայց ունենք այդ գնի մեջ երկու տեսակի թխվածք, այնպես որ կարծում եմ, իհարկե կրեմի համար բնականաբար, եթե չկան համապատասխան մթերքները, պետք է կաթ գնել, բայց եթե կաթ չեք ուզում դուրս գալ խանութ կաթ գնել, ջրով պատրաստեք, ամենահեշտ, ամենամաչելի
հարցերի տարբերակ ժողովուրդ։ Դե Ադրինեի life hack-երը նաև գնային առումներով անվերջ են, այնպես որ պարբերաբար կանդրադառնանք։ Հիմա առաջարկում եմ կարճատև դադար ունենանք մեր եթերում, որպեսզի հասցնենք խոհանոցը կարգի բերել եւ ավելի ուշ իհարկե կմատուցենք շատ գեղեցիկ տարբերակով, բայց մինչ այդ մենք դեռ ունենք երկրորդ հյուրերին դիմավորելու եւ շատ հաճելի զրույց ունենալու ժամանակ, այնպես որ մնացեք առաջին ծրագրի հետ։ Բարի վերադարձ առաջին ծրագիր, շարունակում ենք մեր եթերը եւ ես սիրով ուզում եմ տեղեկացնել, որ ապրիլի 4-ին Արամ Խաչատրյանի տուն-թանգարանի համերգասրահում հայկական օրորներ համերգային ծրագրի շրջանակում կհնչեն չբացահայտված կոմիտասյան օրորները եւ պատմական Հայաստանի օրորները։ Այդ առիթով ես ունեմ հրաշալի հյուրեր, սիրով ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերա եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի մեներկչուհի սոպրանո Մագդա Մկրտչյան, բարի լույս, դաշնակահարուհի միջազգային մրցույթի դափնեկիր Նունե Մելիք Վրթանեսյան, բարի առավոտ, եւ Զարա Խաչատրյան ու Դավիթ Գրիգորյան, նրանք Անահիտ Ցիցիկյանի անվան երաժշտական դպրոցի վոկալ բաժնի աշակերտներն են, Մագդա Մկրտչյանի սաները։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Համերգը նշենք հենց ի սկզբանե, որ հետաձգված համերգ է, նախնական պայմանավորվածությունը համերգի օրը մարտի 20-ն էր որոշված, բայց բոլորիս վատառող չլինելու հետևանքով, որը նաև ձեզ է հասել փաստորեն, հետաձգվել է համերգը ապրիլի 4-ին եւ մարդիկ, ովքեր ձեռք են բերել տոմսեր, իրենք հանգիստ կարող են նույն տոմսերով ապրիլի 4-ին մասնակցել համերգին, այնպես որ ոչ մի բհատվելու, այսպես պանիկայի տարբերակ չկա, ամեն ինչ նորմալ է։ Հիմա համերգի մասին, ինչ ծրագիր է սպասվում, որովհետև ես գիտեմ, որ հայկական օրորները ձեր ձայնասկավառակը արդեն կա, վաղուց կա, եւ հիմա համերգի տարբերակից խոսենք։ Համերգին հնչեն Կոմիտաս կներեք ձայնից համար, պատառող չեմ, Կոմիտաս վարդապետի չբացահայտված օրորները, նաեւ պատմական Հայաստանի օրորները, որի ձայնասկավառակը արդեն վաղուց կա, իսկ Կոմիտաս վարդապետի օրորները ես վերջերս ձայնագրեցի հանրային ռադիոտան հետ միասին եւ պահպանված է ոսկե ֆոնդում այնտեղ։ 12 օրոր։ Այո, եւ համերգի ընթացքին կհնչեն այդ ճկնաղ գեղեցիկ, մենք նույնիսկ չենք ճանաչում այդ օրորները, բայց հիանալի օրորներ են սպասվում այդ օրը լսելու, ընկնդրելու մեր հանդիսատեսը։ Ես մի քիչ վախենում եմ ձեզ շատ հարցամ, որ ձեր ձայնալարը ավելի չվատթարացնենք։ Կփորձեմ։ Հիմա հասկանանք մի քիչ ծրագրի հետ կապված։ Նախնական ոնց որոշվել է այդպես կլինի, թե փոփոխություններ կլինեն ընթացքում, քանի որ համերգը հետաձգվել է եւ մի քիչ ավելի շատ ժամանակ հիմա ունեք։ Հույս ունենք, որ Մագդան կարող ճանա կմնա նույնը։ Իդեպ օրորները չունեին մշակումներ դաշնամուրային եւ մեր շատ սիրելի Նունե Մելիք Վրթանեսյանը այդ մշակումները արեց եւ շատ գեղեցիկ են իր մշակումները։ Ես ուրախ եմ այդ առիթով եւ մեր օրորները այնքան բազմազան են իրենց բնույթով։ Այդ օրը գուցե հանդիսատեսը կմտածի ինչպես պետք է ես մի ամբողջ 1 ժամ օրոր լսեմ, բայց մեր օրորները ոչ միայն երեխային քնեցնելու նպատակով է։ Բարերքային օրորներ կան պատմական թեմատիկայով պար օրորներ, կան օրորներ, այ որ զատկի օրն են երգում, մեր փոքրիկները այդ օր պար այդ օրը կերգեն։ Քիչ անց իհարկե կանդրադառնանք փոքրիկներին եւ կվայելենք իրենց ձայնը նաեւ մեր տաղավարում։ Մշակումների մասին եկեք եւս խոսենք, որովհետեւ առհասարակ Կոմիտասին դիպչելը աշխարհի ամենապատասխանատու եւ վախենալու գործն է։ Դրա համար իմ համար էլ շատ դժվար էր ու վախենալու ինչ որտեղ։ Գիտեք, մենք մտածեցինք մի քիչ ակապելա, օրինակ ձայնագրությունները ամբողջովին ես ակապելա եմ ձայնագրել, այնպես ինչպես բնօրինակն է։ Բայց քանի որ համերգ է, ամբողջը չես կարող ակապելայով երգել եւ շատ գեղեցիկ է ստացվել, փորձել ենք զուսպ հարստացնենք էլ ինչ որ չափով, ինչքան որ ստացվեց, այո, մոտիկ Կոմիտասի։ Իդեպ ես շատ ուրախ եմ, որ պետք է Արամ Խաչատրյան տուն-թանգարանում երգեմ։ Մեր մեծերը եւ Արամ Խաչատրյանը շատ մեծ տեղ է տվել օրորներին եւ նա միշտ ասել է, որ այդ օրորոցի կողքին երգվող երգերը ոնց որ կարծես թե իրենց մեջ հացի նման մի բան լինի եւ նրա մոր նկարը դրված է եղել միշտ իր դաշնամուրի վրա, որպեսզի այդ զգացողությունները չկորցնի։ Պետք է ասեմ, որ այդ ակնաօրորներն էլ, որոնք որ պետք է երգեմ, իսկապես շատ գեղեցիկ են, շատ սիրուն են, նորից պետք է կրկնվեմ
նրանք չեն բացահայտված, ինձ համար էլ մեծ պատիվ է, որ կներկայացնեմ։ Փոքրիկներ, դուք օրորներին ծանոթացել եք երաժշտական դպրոցում, թե տանը ձեզ համար փոքր տարիքում երգել են օրորները, որպեսզի քնեք։ Դպրոցում մեր երաժշտական սովորել ենք։ Դուք այն տարեկան եք։ Առաջին դասան 6 տարեկան։ Ես 6-րդ դասան եմ, 11 տարեկան։ Ահա, իսկ այն տարի որ հաճախում եք երաժշտական դպրոց։ Ես առաջին տարին եմ գալիս եմ։ Ահա։ Ես չգիտեմ։ Դավիթը նոր երկրորդ տարի։ Երկրորդ տարի։ Նախապատրաստականում է, դիմը արդեն առաջին դասարան։ Փաստորեն 1 տարի, 2 տարի եւ արդեն կոմիտասյան օրորները կարողանում են կատարել։ Իրենք շատ համերգներին են, համերգների արդեն ներկայացել են, օրորների համերգը մեր 4-րդ օրորների համերգն է լինելու եւ իրենք երգել են, այո, շատ օրորներ ներկայացրել են։ Դες հիմա առաջարկում եմ վայելենք նրանց հրաշալի ձայնը նաեւ մեր տաղավարում։ Կկատարեք մեզ համար որևէ օրոր։ Կատարենք օրպար երգը։ Ահա, գնացինք։ Օրպար, ոսկե գնդին բարեբար, օրպար, ոսկե գնդին բարեբար, մեծ պապարի գողտուկ տար, շատ պստիկ է չենք տա, մեծ պապարի գողտուկ տար, շատ պստիկ է չենք տա, ջորանենք, ջորպարանենք, ոսկե թախտին բարանենք, ջորանենք, ջորպարանենք, ոսկե թախտին բարանենք, Զատկին մենք նոշոր կարենք, սայր մաշվի նորնանենք, Զատկին մենք նոշոր կարենք, սայր մաշվի նորնանենք, Օրպար, ոսկե գնդին բարեբար, Օրպար, ոսկե գնդին բարեբար։ Շատ ապրեք, շատ ապրեք։ Այնքան հրաշալի է տեսնել փոքրիկներին կոմիտաս կատարելիս եւ այդ մաքուր երաժշտությունը, որ փոխանցում են, շատ հաճելի է։ Շնորհակալություն ձեզ մեր առավոտը գեղեցկացնելու համար։ Պատմական Հայաստանի օրորները, բայց ես ինքս արդեն կերկեմ կոմիտասյան բոլոր օրորները այդ համերգին։ Կներեք ձայնիս համար եւս մեկ անգամ։ Ես կուզեմ մի քիչ պատմեք օրորների մասին, նաեւ քանի որ շատ է, չէ, 80-ից ավելի օրոր կա, ես երևի ավելի քիչ եմ ասում։ Այո, ճիշտ եք ասում, մենք աշխարհում երևի թե ամենաշատ օրորներ ունեցող ազգությունն ենք։ Ես տարբեր օրորներ եմ երգել, բայց այդքան որքան մեր օրորներն են, իսկապես չեմ հանդիպել եւ այդքան տարբեր բնույթի, տեսակ զատկին երգվող եւ մեր պատմությունը կարող է սովորել եւ ամեն ինչ տղաների համար հատուկ օրորներ կային, որ մեր պապերն են երգել, որպեսզի այդ տղաները խիզախ եւ ուժեղ ճիշտ հայ ոգով երիտասարդներ մոտենան եւ մեր օրորները ազգապահպան երևույթ են իրենց տեսակով չգիտեմ շատ մեծ դեր է խաղացել օրորները ես ուզում եմ որ այս ավանդույթը վերականգնվի մենք շատ երգենք եւ ներկայացնենք մեր ժողովրդին այս գանձերը։ Եվ կա օրոր կամ մի քանի օրորներ, որոնք առանձնահատուկ ձեր սրտին դիպչել են եւ այսպես իրենք շատ յուրահատուկ տեղ ունեն ձեզ համար։ Շատ բոլորը մերն են, բայց երբ որ ես ես արմատներով Կեսարիայից եմ, մի ուրիշ զգացողություն զգացի, փշաքաղվեցի, կարծես թե գիտեի, չգիտեմ, ոնց որ իմ արյան մեջ լիներ այս ամեն ինչը, բայց միևնույն է, բոլորը մերն են։ Այդ օրը իդեպ հանդիսատեսն էլ պետք է երգի, Սասնա օրորը, Ռուրի, մենք արդեն մի քանի անգամ այդպես արել ենք, պատկերացրեք մարդիկ չեն երգել, չեն լսել այդ օրորը, բայց առաջին երկու մի քիչ նոտաներով նվագում ենք եւ մեկից երկում են բոլորը։
Եվ քանի որ Կոմիտասը համաշխարհային արժեք է, ինձ շատ հետաքրքրում է համերգը կգնա Հայաստանի Հանրապետության սահմաններից դուրս։ Ես օրինակ շատ եմ ուզում, որ որովհետև շատ արժեք դուրս բերել սփյուռքահայությանը եւ առհասարակ պետք է աշխարհը ճանաչի։ Այո, ոչ միայն սփյուռքի հայերին, այլև ամբողջ աշխարհին կարող ենք ներկայացնել մեր այն գանձերը մշակութային, որոնք ունենք։ Մենք պետք է անենք, եթե Կոմիտաս վարդապետը ինքը ազդարարել է մեր երաժշտությունը եւ աշխարհին ապացուցել է, որ մենք ունենք դեմք, մշակույթ, երաժշտություն, ուրեմն մենք պետք է շարունակենք այդ գործը։ Եվ ինձ հետաքրքիր է փոքրիկների համար կան սիրելի օրորներ, թե դուք եք ընտրում իրենց համար, թե իրենք ունեն, ասում են, կարող եմ ես սա կատարել, որովհետև ես ընտրեցի, իրանք մի հատ էլ մի օրոր էլ գիտեն, պարպար է կոչվում, Կեսարիայի օրոր, բայց այս անգամ չեն երգի համերգին, իսկ մնացած այլ համերգներում երգել են ու շատ լավ գիտեն այդ օրորը։ Եվ ուզում եմ հասկանալ ինչ շարունակություն է ունենալու համերգից բացի օրորներին ինչ է սպասվում, այսինքն կան դեռ օրորներ, որոնք չմշակված են կամ նոր ուսումնասիրելու եք, թե արդեն ամբողջը ինչ գտել եք։ Բավականին, այո, բավականին մեծ մասը մշակել եմ, ինչպես նշեցի, ձայնագրել եմ, որպեսզի չկորցնենք այս օրորները, որտեղ ես կոմիտասագետների հետ աշխատեցի եւ զարմացած էի, որ այսօր չեն կատարել այս կոմիտասները եւ իրենք ինձ ասեցին, որ դու շատ մեծ աշխատանք ես իսկապես անում, որովհետեւ իսկապես չեն երգել։ Նույնը հարցրեցի մեր ազգային ոսկե այս ֆոնդում եւ հարցրեցի, իրոք չկա կատարումներ եւ հասկացա, որ շատ ափսոս, որ չի եղել կատարումներ, բայց ուրախ եմ, որ հիմա կլինի կա ու շատ եմ ցանկանում, որ բոլոր երգիչ-երգչիները երգեն։ Շնորհակալություն շատ այն մեծ հսկայական աշխատանքի համար, որ անում եք եւ այն կարեւոր աշխատանքի համար, որ անում եք։ Ես ուզում եմ ձեզ նվիրել մեր գործընկերոջ կողմից Պուր Կարբո Իջևանի գինու գործարանի կողմից այս կարմիր չոր գինին, որը կարծում եմ համերգից հետո կբացեք եւ կտոնեք երեկո։ Եվ ձեզ իհարկե առողջություն եմ մաղթում, որպեսզի համերգը կրկին հետաձգելու կարիք չլինի։ Արդեն լավ կլինի ձայնը։ Այո։ Եվ իհարկե բրազիլական Տրամոնտինա ընկերության կողմից ձեզ ուզում եմ նվիրել մեր գործընկերոջ խոհանոցային պարագան, որը կթեթևացնի ձեր գործը խոհանոցում, որովհետև վստահ եմ այնտեղ եւս ստեղծագործում եք։ Շնորհակալություն։ Մերսի։ Ձեզ եւս շնորհակալություն։ Ես մեր շատ ելի հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ապրիլի 4-ին մարտի 20-ի հետաձգված համերգը տեղի կունենա ապրիլի 4-ին Արամ Խաչատրյանի տուն թանգարանի համերգասրահում հայկական օրորներ համերգային ծրագրի շրջանակում եւ կհնչեն չբացահայտված կոմիտասյան օրորները, ինչպես նաեւ պատմական Հայաստանի օրորները։ Այս հաճելի երեկոն բաց թողնել պետք չէ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, որ առավոտը սկսեցիք ինձ հետ։ Կլինի կարճատև դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կամփոփենք այսօրվա առավոտը։ Սիրելիներս, իմ թանկագին հեռուստադիտող, ահա մոտեցավ ավարտին մեր այսօրվա խոհանոցային հատվածը եւ ընդհանրապես մեր ծրագիրը։ Հուսով եմ կարողացանք ձեր տրամադրությունը մի փոքր բարձր պահել եւ իհարկե մատուցել օրվա բաղադրատոմս։ Ճիշտ է, այսօրվա բաղադրատոմսը քաղցրեղենին էր վերաբերվում, աղանդեր պատրաստեցինք, բայց այնուամենայնիվ այն շատ սիրելի է բոլորիս կողմից եւ իհարկե կարծում եմ, եթե ժամանակ գտնեք պատրաստեք հաստատ կվայելեք։ Ահա ունեինք այսօր երկու տեսակի քաղցրեղեն աղանդեր, որը կարծում եմ շատ համեղ է ստացվել։ Սիրելիներս, ձեզ լավ նայեք։ Վիրուսները գրոհում են, չեն զիջում, այնպես որ ձեզ լավ նայեք, լավ սնվեք, ամենակարևորը եւ լավ տաք հագնվեք։ Մի խաբվեք եղանակին, լավ մնացեք։ Ես ձեզ շատ եմ սիրում, կհանդիպենք։ Շնորհակալություն շատ սիրելի Ադրինե, իհարկե քիչ անց կփորձենք այդ համեղագույն քաղցրեղենները, որոնք նաև շատ գեղեցիկ էին, իսկ ես առաջարկում եմ, որպեսզի ձեզ համար առանձնացրեք Իջևանի գինու գործարանի հյութերից որևէ համ կամ անմահական գինիներից որևէ մեկը։ Երկու տարբերակն էլ հրաշալի կլինի քաղցրեղենի հետ։ Եվ իհարկե առավոտը չենք մոռանում սկսել օգտագործելով կաթնամթերք, նաև պանիրների լայն տեսականի, իսկ այս ամենը առաջարկում է Էլոլա ընկերությունը։ Զգացեք բնական կաթի
Շարքի համը Էլոլայի հետ միասին։ Արևային համակարգերի մասին եւս չենք մոռանում, մեր գործընկերը Solar Center առաջարկում է մի ամբողջ առաջարկների փաթեթ, որից օգտվելը շատ շահավետ է։ Արևային համակարգ ձեռք բերելով Solar Center-ից կարող եք ապառիկ ձևակերպել եւ ընկերությունը առաջիկա 3 ամիսների համար կվճարի ձեր փոխարեն։ Ինչպես նաեւ եթե զանգահարեք մինչեւ մեր հաղորդման ավարտը, ապա հավելյալ 5% զեղչ կստանաք ընկերության կողմից։ Դե իսկ բրազիլական Tramontina բրենդը, որը հասանելի է ամբողջ աշխարհում եւ հայտնի իր բարձր որակի համար, հասանելի է նաեւ հայ սպառողին եւ լավագույն սուպերմարկետներում կարող եք ձեռք բերել Tramontina-ի ապրանքատեսականին եւ ձեր գործը կհեշտացնեք խոհանոցում եւ ուտեստ պատրաստելը ձեզ համար կլինի շատ հաճելի եւ շատ հարմարավետ։ Ես առաջարկում եմ, որպեսզի ձեր լավագույն առիթները վստահեք Beauty Fabric-ի պրոֆեսիոնալներին, իրենք իդեալական դիմահարդարման եւ վարսահարդարման միջոցով կփոխանցեն դրական լիցքեր։ Այսօրվա իմ դիմահարդարման համար ես շնորհակալություն եմ հայտնում Լիաննային, իսկ վարսահարդարման համար Նարեկին։ Դե իսկ ոճային թիթիզ կարող եք լինել Daphne խանութսրահի հետ միասին, այնտեղ ներկայացված է ամբողջ նոր տեսականին Թումանյան 5, Պուշկին 33, այս երկու հասցեներում է գտնվում այս շատ էսթետ խանութսրահը, կարող եք այցելել եւ ընդգծեք ձեր ոճը Daphne-ի հետ միասին։ Դե իսկ քանի որ կանանց միջազգային տոները շարունակվում են 1 ամսյակ է եւ ձեր սրտի խոսքը կարող եք արև բացիկների շնորհիվ հասցնել ձեր սիրելիներին։ Այնտեղ կգտնեք հայտնի երգերից, բանաստեղծություններից հատվածներ եւ այդ բացիկները կխոսեն ձեր փոխարեն։ Այսօրվա մեր առավոտը այսքանն էր, սիրելի հեռուստադիտողներ, հուսով եմ ձեզ համար կարողացանք շաբաթվա դրական սկիզբ ապահովել, փնտրեք եւ միացեք մեզ նաեւ վաղը նույն ժամին, նույն տեղում աշխատանքային շաբաթվա երկրորդ օրը կանցկացնենք միասին, առավոտը կսկսենք միասին եւ նույնքան դրական ու հաճելի առավոտ կունենանք։ Ես ձեզ մաղթում եմ օրվա լավ շարունակություն, պրոդուկտիվ շաբաթ եւ վերջում շնորհակալություն ձեզ մշտապես մեր հեռուստաալիքը եւ մեր նախագիծը նախընտրելու համար։ Շնորհակալություն նաեւ մեր ամբողջ թիմին, մեր անխափան եթերը այսօր ապահովելու համար։ Եվ վերջում չմոռանամ նշել, որ այս ամենը պատրաստված էր սիրով։